ձեզնից ընդհանեն մաքսիմալ ուշադրություն էկրանին եւ ձեր դաղանդի վառ դրսևորումը իհարկե արդեն մենք ականատես կլինենք խնդրեմ Sen de dur, durmuş bir nesnesin,
Եվգենի Ցիգանով, այդ ես չեմ։ Պաստոր Նորնելը, հսկայությանը ես ես։ Ինձ մարջ սպետության լեր, որ պտերալ չվալում։ Շանտ Հովանիսյան, գարեգին նժտեր։ Հայր ենակարոտ մարդում ոչ մեն պետք է սիրտը տա։ Այլ։ Եվ հնձնեմ սլալը։ Նավագույն դերասան Շանտ Հովանիսյան, գարեգին նժդեր։ Հաջանածած այս մրցանակին, այն հապարտ է հնչում, հայակ,